Հովհաննիսյան, Գրիգոր Լուսավորիչ հիվանդանոցում տնօրենի փոփոխություն նախատեսվում ոչ եւ ինչու է ասում են Արսեն Թովմասյանի դերների համար է դուրս գալու։ Ոչ միայն Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնում, այլ նաև մի քանի այլ բժշկական կենտրոններում առաջիկայում այո տնօրենի փոփոխություն է լինելու եւ կարծում եմ սա նորմալ ընթացք է, տնօրենների փոփոխությունը եւս մեր ընթացի գործունեության մի մասն է։ Երկուսի մասով էլ երեք էլ մենք գտնվում ենք Վանարջանի անվան ուրուցքաբանության կենտրոնում, կարծում եմ շատ մեծ ներդրում են ունեցել այս երկու խոշոր կենտրոնների ղեկավարությունը եւ թիմերը ձևավորելու իսկապես լրիվ նոր մշակույթով, ստանդարտով, ենթակառուցվածքներով, ծառայություններով բժշկական կենտրոններ, կարծում եմ եկել է ժամանակը արդեն հաջորդ этаպներին անցնելու զարգացման նոր ուղիներ գնալու։ Նարեկ Զեյնալյանը նշանակվել է Լուսավորիչի տնօրեն։ Այո, պարոն Զեյնալյանի թեկնածությունը քննարկվում է Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնում։ Դա նախարարի որոշման տիրույթ։ Այո։ Իսկ այլ տեխնոլոգիաների պարոն Զեյնալյանը Դե չեմ կարող ինչի թեկնածու։ Ես նշեցի, որ մի քանի կենտրոններում են փոխվելու եւ ասեցի այո, պարոն Զեյնալյանը մեր թեկնածությունն ունեցել։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։